Բարև ձեզ, սիրելի 3-րդ դասարանցիներ։ Տարվա բոլոր եղանակներն ունեն իրենց առանձնահատկությունները, եւ այսօր մենք կքննարկենք դրանցից ամենօծուրտը՝ ծմերը։ Դե ի՞նչ, հարմար տեղավորվեք էկրանների շուրջ, որ պիսի սկսենք։ Այսօրվա դասին կթվարկենք ծմրան առանձնահատկությունները, կքննարկենք մի քանի օրինակ եւ կպատասխանենք հարցերին։ Սինելի աշակերտներ։ Հիմա ձեր էկրաններին տեսնում եք նկարներ։ Ինչ կասեք՝ տարվավոր եղանակն է պատկերված։ Ինչու էք այդպես կարծում։ Ինձ թվում է, որ բոլորը դ মিաձայն պատասխանեցիկ՝ ծմերը։ Ինչու՞, որովհետև ծմրանը արդյուն է գալիս։ Ծառերը տերևաթափ եղած են եւ պատված ձյունով։ Շուրջ բոլորը սպիտակ է եւ գեղեցիկ։ Սիրելի աշակերտներ, ծմրանը տեղի են ունենում մի շարք փոփոխություններ։ Օրինակ, շուրջ բոլորը պատված են ձյունով, գետերը, գետակները, լճերը պատված են սառույցով։ Արևը թույլ է տաքացնում ու լուսավորում, միևնույն ժամանակ օրերը շուտ են մթնում։ Լինում են նաև սառնամանիքներ եւ ծնաբկեր։ Դպրոց գնալու ճանապարին կամ ապակիների վրա Миգուցե տեսել եք գեղեցիկ սպիտակ նախշեր։ Դա յեղյամն է։ Ձմրանը հանդիպող գեղեցիկ երևույթ է յեղյամը։ Տպավորություն է թե տերևների վրա, ապակիներին, լարերի վրա սարսեց բյուրեղներով ստեղծագործել է ովևէ նկարիչ։ Ձմրանը ծառերը տերևաթափվում են, սակայն կան ծառեր, որոնք տերևաթափ չեն լինում։ Այդպիսի ծառերը կոչվում են մշտadalար ծառեր։ Цەمբրանը չեն տերևաթափվում փշատերե ծառերը։ Դրանցից է Եղևնին, որը նոր տարուն զարթարում է բոլորիս բնակարանները։ Իսկ գիտեք, որ Ձյան հաշճերտը ոչ միայն գեղեցիկ է, այլև շատ բույսերի համար վերմակի դեր է կատարում։ Հողի մեջ եղած սերմերն ու բույսերը չեն ծրտահարվում։ Սիրելի աշակերտներ, երբ մենք ուսումնասիրում ենք, թե ինչպեսին է աշունը Բարձացինք, որ թրջուններ կան, որոնք շվում են տակ երկրներ, սակայն կան այնպիսիք, որտեղ մնում են այստեղ նույնիսկ ձմրանը։ Ինչու՞, որովհետև նրանք կարողանում են այստեղ կերհայթայթել։ Ահա, այժմ ձեր էկրանների տեսնում եք այս փոքրիկ թրջնակներին, որոնք ձմրանը կարողանում են կերհայթայթել։ Սակայն այնքան էլ հեշտ չէ նրանց համար, որովհետև հաճախ ձան հացերտը պահում է այն հատապտուղները, որոնք դեռ մնացել են ծառերի վրա եւ հնարավոր է դրանցով սնվել։ Ինչ անել այդ դեպքում։ Կարելի է թրջունների համար բներ պատրաստել, կամ կերակրասեղաններ, դրանց մեջ հաճախակի դնել հացի փշրանքներ, ծորեն, գարի կամ այնպիսի կերակուր, որը թրջուններ նուտում են։ Սիրելի աշակերտներ, Եկեք կրկին հիշենք, թե աշնանը ինչ էին անում կենթանիները։ Իհարկե, նրանց մի մասը կերեր հայթայթում, իսկ մյուս մասը ոչ, որովհետև կարողանում էին ձմրանը հայթայթել անջաժ շնունդը։ Այդպիսի կենթանիներից են գայլը, աղվեսը, նապաստակը։ Նրանք կարողանում են անգամ ձմրանը կերչ արել։ Օրինակ, ուշտ լինելու համար աղվեսը մեկ օրում պետք է ուտի ոչ 20 մուկ։ Հաճախ լինում է, որ կենթանիները չեն կարողանում անառաժեշտ քանակությամբ սնունդ հայտայթել։ Օրինակ, գայլերը աղվեսները հաճախ են մտնում մոտակա գյուղեր եւ վնաս տալիս ընտանի կենթանիներին։ Կան կենթանիներ, որոնք ձմրանը կունեն մտնում։ Դրանցից են արջը, գորտը, մողեսը։ Այժմ եկեք պատասխանենք հարցերին։ Ինչ առանձնահատկություններ ունի ձմերը։ Ինչ փոփոխություններ են տեղի ունենում ձմրանը բնության մեջ։ Ինչպե՞ս են զմերն անցկացնում թրչունները։ Ինչպե՞ս են զմերն անցկացնում տարբեր կենթանիները։ Ինչ դեր ունի Ձյան շերտը բույսերի համար։ Որ ծառերը զմրանը տերևաթափ չեն լինում։ Սիրելի աշակերտներ, այժմ առաջարկում եմ մի բա դաթարտալ մտածել այս հարցերի մասին եւ պատասխանել։ Դե ի՞նչ։ Դուք արդեն գիտեք, թե զմերն ի՞նչ առանձնահատկություններ ունի։ Կարող եք նաև նկարագրել ձեր տետրում ձեր պատուհանից երևացող ծմերը։ Այսօրվա դասին այսքանը։ Ցտեսություն։